ԵՀԿ մշտական կոմիտեն քննարկում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ներառյալ 3 խփված ուղաթիռի հարցը։ Թվիտերյան գրառմամբ տեղեկացնում է ԵՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիկը։ Համանախագահ Վորլիկն իր ֆրանսիացի և ռուսաստանցի գործընկերների հետ 3+3-օյան հանդես են եկել համատեղ հայտարարությամբ, աննախադեպ որակելով Ղարաբաղյան ուղաթիռի կործանումը և նույն ժամանակ զերծ մնալով կողմերից որևէ մեկին մեղադրելուց փոխարենը կոչ են արել Հայաստանի և Ադրբեջանի Ջանի նախագահներին հարգել հակամարտության խաղախանգուցալուծման հասնելու վերաբերյալ իրենց տանձնած պարտավորությունները։ Միջնորդներն այսպիսով դարձյալ խուսափեցին միջադեպի մանրամասների մեջ խորանալուց և մեղքը հավասարապես բարդեցին երկու կողմերի վրա, նկատել է տալիս Հայդատի հանձնախումբը, շարունակելով. «Մինչդեռ ողջ աշխարհը գիտի, որ այդ թշնամությունն ուղղորդվում է մեկ մարդու՝ Իլհամ Ալիևի կողմից», ասվում է Վաշինգտոնի Հայդատի գրասենյակի ղեկավար Արամ Համբարյանի հայտարարությունում։ ԵՀԿ-ում Ամերիկյան առաքելությունն ափսոսանք է հայտնում ուղաթիռի կործանման հետևանքով զոհերի կապակցությամբ, պատրաստակամություն հայտնելով շարունակել կողմերի հետ աշխատանքը հակամարտության երկարատև և խաղաղ կարգավորում գտնելու համար։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն իր հերթին է հայտարարություն տարածել, որում սադրիչ է որակում ուղաթիռի միջադեպը։ Ըստ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժայի, ուղաթիռի ոչնչացումը բռնության վտանգավոր դրսևորում է։ Բորդյուժան նկատում է, ծագել է հակամարտության հագնացման նոր փուլի վտանգ։ Այդ վտանգավոր միջադեպը սադրում է տարածաշրջանում իրադրության հետագա լարում և խորացնում է մեր մտահոգությունը։ Նաև հավելել է ռուսաստանցի պաշտոնյան, ով վերջերս էր Հայաստանում հայ-ադրբեջանական սահմանային վիճակի հարցեր քննարկելու և համապատասխան զեկույց պատրաստելու նպատակով։ Միջադեպին անդրադարձել է նաև պաշտոնական Բրյուսելը, կոչ անելով հետաքննել ուղաթիռի կործանումը։ Կարևոր է, որ կողմերը զսպվածություն ցուցաբերեն և զերծ մնան գործողություններից ու հայտարարություններից, որոնք կարող են սրել իրավիճակը, հայտնում է Եվրամիության պաշտոնական կայքեջը։ Ադրբեջանին և Հայաստանին ուղված զսպվածության կոչով է հանդես եկել նաև Հյուսիսատլանտյան դաշինքը։ Facebook-ի իր էջում այդ մասին գրել է Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմ Սափաթուրայը։ Պաշտոնական Վաշինգտոնն էլ վերահաստատում է, Ղարաբաղյան հակամարտությանը ռազմական լուծում լինել չի կարող։ Տեղի ունեցածը ևս մեկ հիշեցում է տարածաշրջանում լարվածությունը նվազեցնելու և հրադադարը հարգելու անհրաժեշտության մասին։ Երեկ Վաշինգտոնում լրագրողներին ասել է Պետ դեպարտամենտի խոսնակ Ջեյմ Սակին։ Հայդատի հանձնախումբը մինչդեռ սպիտակ տնից պահանջում է խստագույնս դատապարտել Ադրբեջանին։ Հանձնախումբը վիդեո ուղերձ է տարածել, ակնկալելով ստանալ կոնգրեսականների արձագանքը Ադրբեջանի քայլերի հետ կապված։ Ամերիկացի կոնգրեսական Ադամ Շիֆի պատասխանը չուշացավ։ Անզեն ուղաթիռի խոցումը ցույց է տալիս Ադրբեջանի համահրանքը մարդկային կյանքի նկատմամբ և իր ներքին խնդիրներից ուշադրությունը շեղելու նպատակով բռնության սադրիչ գործողություններում ներգրավելու նրացանկությունն ասել է ամերիկացի կոնգրեսականը։ Ադրբեջանը խախտեց Ֆրանսիային տրված իր խոստումը, նկատում է ֆրանսիացի պատգամավոր Ֆրանսուա Ռոժբլուան, դատապարտելով մեջբերում այս նոր բռնության պորտկումը։ Ինչպես միշտ, այս անգամ ևս այն ադրբեջանական վարչակազմի ձեռքի գործն է, պնդում է ֆրանսիացի խորհրդարանականը։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ուղաթիռով ժամանել է Ղարաբաղի մայրաքաղաք։ Ստեփանակերտի օդանավակայանում նրան դիմավորել է Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը։ Ադրբեջանի կողմից Ղարաբաղի օթային տարածքը ոչ թռիչքային գոտի հայտարարելուց հետո սա առաջին թռիչքը չէ այդ տարածքում։ Հայաստանի նախագահի գրասենյակի տարածած լուսանկարներից երևում է, որ այսօր երկու նախագահների մասնակցությամբ շարունակվող զորավարժությունների ժամանակ կրկին ուղաթիռներ են օգտագործվել։ Սերժ Սարգսյանը հետևել է արդեն մի քանի օր Արցախում ընթացող Հայաստանի և Ղարաբաղի զինված ուժերի միասնություն 2014 համատեղ օպերատիվ մարտավարական զորավարժություններին, ինչից հետո մի շարք նոր օբյեկտների բացմանն է մասնակցել։ Երեք տեղի ունեցած միջադեպից հետո դեռևս անհայտ է մնում հայկական խփված ուղաթիռի 3 հոգանոց անձնակազմի ճակատագիրը։ Կասկածներ կան, որ ուղաթիռի անձնակազմից որևէ մեկը կարող է ողջ լինել, մինչդեռ դա ճշտել դեռևս չի հաջողվում, քանի որ ադրբեջանական կողմը ուղաթիռի ինկնելու վայրը ինտենսիվ կրակահերթի տակ է պահում։ Այս մասին Ազատության հետ զրույցում ասաց Ղարաբաղի պաշտպանության բանակի մամլոխոսնակ Սենոր Հասրացյանը։ Ուղաթիռը գտնվում է շփման գծի չեզոք հատվածում, նախապես հայտարարվել էր, որ անձնակազմի 3 անդամները զոհվել են։ 3 գիշեր համացանցում հայտնվել է ուղաթիռի խոցման տեսանյութը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաստատում է, որ տեսանյութում խոցվող ուղաթիռը հայկական է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը
հայտարարությունը երեք հայտարարել էր, թե հայկական ուղղաթիռը խփվել է պատասխան կրակով, երբ գրոհում էր ադրբեջանական բանակի դիրքերը։ Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանիսյանի խոսքով մինչդեռ այդ տեսանյութը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Լեռնային Ղարաբաղի ռազմաութային ուժերին պատկանող ուղղաթիռները չեն խախտել սահմանը և որևէ դիրքի վրա չեն գրոհել։ Նրա խոսքով ադրբեջանական կողմից տարածված տեսանյութում երևում է, որ հայկական երկու ուղղաթիռներ պարզապես թռիչք են կատարում, երբ ադրբեջանական կողմից կրակի արդյունքում ուղղաթիռներից մեկը խոցվում է։ Հայաստանի արտգործնախարարությունը դատապարտել է կատարված այն որակելով հանցավոր սադրանք։ Հաղորդագրությունում նշվում է, որ Բաքուն ոչ միայն արհամարում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ուժիչ կիրառման կոչերը, այլև հակառակ է գործում դրանց։ Իրավիճակի սրման ողջ պատասխանատվությունը ադրբեջանական կողմի վրա է, ասված է Հայաստանի արտաքին գերատեսչության հայտարարությունում։ Միջադեպին անդրադարձել է նաև ադրբեջանի արտգործնախարարությունը, հաղորդելով այն մասին, թե Ղարաբաղի օթային տարածքը ոչ թռիչքային գոտի է հայտարարում։ Մինչդեռ այսօր արդեն տեղի ունեցած մի քանի թռիչքներից հետո Ղարաբաղում այս հայտարարությանը լուրջ չեն վերաբերվում։ Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը ազատության հետ զրույցում ասաց, որ թռիչքները շարունակվելու են։ Ղարաբաղի օթային տարածքը բաց է, ասաց նա։ Իրոք փակ է, բայց ադրբեջանի ռազմաութային ուժերի համար օգտակար պիտի տեղամարտկությունը նաև այս երկրորդ մասում ունես նշել։ Բաբայանը նույնպես հաստատեց այն կասկածները, որ անձնակազմի անդամներից մեկը կարող է ողջ լինել։ Այս պահին աշխատանքներ են տարվում դա ճշտելու համար։ Բնական է, ամեն ինչ անելու ենք, որպեսզի վերադարձնեն, եթե անձնակազմը իրոք զոհվել է, նաև դիակները եւ այլը։ Բացարձակ մենք դիմել ենք Գարմիր Խաչի միջազգային կոմիտեին, այսինքն քաղաքացիական զլուղ ենք դառնում իրականացնել։ Այսօր Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարությունից տեղեկացրին, որ ԼՂ ռազմագերիների, պատանդների և անհայտ կորածների հարցերով պետական հանձնաժողովը դիմել է Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելությանը։ Դիմումում նշվում է, որ ադրբեջանական կողմը հրետակոծության տակ է պահում ուղաթիռի ինկնելու վայրը, թույլ չտալով հստակեցնել ուղաթիռի անձնակազմի երեք անդամների՝ Սերգեյ Սահակյանի, Սարգիս Նազարյանի և Ազատ Սահակյանի ճակատագիրը։ Հանձնաժողովը խնդրել է Կարմիր Խաչին օժանդակել ուղաթիռի անձնակազմի գտնվելու վայրի ճշգրտման և նրանց վերադարձման հարցում։ Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակի խոսնակ Զարա Ամատունին ազատության հետ զրույցում ասաց, որ դիմումն արդեն ստացել են և այդ ուղղությամբ արդեն աշխատանքներ են տարվում։ Պատրաստ են կանգնելու և գործելու որպես անկախ միջնորդ, աջակցելով կողմերին արագ բանակցություններ վարելով այդ ուղղությամբ, որպեսզի որքան հնարավոր է արագ օթաչուների և ուղաթիռի գործարման ուղղությամբ և իրենց ճակատագրերի պարզաբանման ուղղությամբ աշխատանքներ իրականացնել։ Իդեպ ադրբեջանական կողմը շարունակում է պնդել, որ Ղարաբաղում ոչ թռիչքային գոտի է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից ապա գործակալությանը փոխանցել են, որ ոչ թռիչքային գոտի հայտարարելուց հետո մեջբերում եմ, օկուպացված տարածքներում ոչ մի թռիչք տեղի չի ունեցել։ Փոքր ու միջին բիզնեսով զբաղվողներն իշխանությունների հետ այլևս հույս չեն կապում և պնդում են, որ կառավարությունը չի էլ պատրաստվում լուծել իրենց խնդիրը։ Հոկտեմբերի 1-ից հիշեցնենք, շրջանառության հարկը փոքր և միջին բիզնեսի համար 3.5%-ից իջեցվեց 1%-ի։ Փոխարենը մինչև 58 միլիոն տարեկան շրջանառություն ունեցող բիզնեսը պարտավոր է փաստաթղթավորել իր գործարքները, ինչի դեմ տասնյակ բողոքի ակցիաներ տեղի ունեցան։ Դրանից հետո պետությունը պարտադիր փաստաթղթավորման պահանջի կատարումը հետ ածկեց մինչև փետրվարի 1-ը, մինչ այդ խոստացավ, որ ներգրողներն իրենք կսկսեն փոքր ու միջին ձեռներեցներին փաստաթղթեր տալ։ Բան չի փոխվել, կառավարությունը ինչ արել, էլի պետք է գնանք ապրանքը վերցնենք, փաստաթուղթ չտան մեզ։ Արդեն ավելի քան մեկ ամիս է անցել, նախկինում փաստաթուղթ չտվող խոշորները հիմա էլ մեզ ոչինչ չեն տալիս, ասում է վաճառքի տաղավար ունեցող Ռոբերտ Գասպարյանը։ Փոքր ձեռներեցությամբ զբաղվողների հայկական միության նախագահ Ստեփան Ասլանյանն ասում է, ներկա է եղել վարչապետի հետ հանդիպմանը, որի ժամանակ Հովիկ Աբրահամյանն ասել է, մինչև փետրվար քայլեր կձեռնարկենք, որ ներկրողները փաստաթղթեր տան իրենցից ապրանք գնող փոքր ու միջին բիզնեսին։ Ստեփան Ասլանյանը նույնպես պնդում է, որ ոչ մի փոփոխություն էլ այս պահին չկա, միևնույնն է, փաստաթուղթ հիմնականում չեն տալիս։ Հարցին, թե կոնկրետ որ ընկերությունները փաստաթուղթ չեն տալիս փոքր ու միջին բիզնեսին, պատասխանում է։ Մենք այդքան չենք կարող մանրամասնենք, թե որ ընկերությունները փաստաթուղթ չեն տալիս, պարզ պատճառով դրանք այնքան շատ են, բոլոր խոշոր ներկրողները,
Ուրեմն մի քանի խոշոր ներկրողներ կարող են հիմնավոր փաստաթղթեր տալ, մնացած չեն տալիս։ Մեկ այլ վաճառքի կետ ունեցող Էդուարդ Սարգսյանն անգամ չի պատկերացնում, թե փաստաթղթավորման պահանջն ուժի մեջ մտնելուց հետո ումից պետք է ապրան գնի, որ կարողանա փաստաթուղթ ստանալ եւ այդ փաստաթուղթն էլ ցույց տալ հարկային մարմիններին։ Կառավարությունը այս քայլին գնաց խոշորին օրինական դաշտ բերելու նպատակով, դրա փոխարեն ըստ գործարարի լավ կլիներ, եթե սահմանային կետերում անօրինական գործարքները վերացվեին։ 5-6 կետ անդամենը, որտեղից որ մտնում է այդ ապրանքը, նրանք չեն կարողանում այնտեղ հսկել, բայց ուզում են գալ եւ ընդունենք 50,000-ին հսկեն։ Այսինքն հսկելը դա նշանակում է, որ միշտ մեզ պահել վախի մեջ, որ ցանկացած դեպքում կարող է փաստաթուղթ պահանջեն քեզնից կամ այդ պատրվակով ամեն ձևի ստուգում կարող են կատարել։ Էդուարդ Սարգսյանի վաճառքի կետի տարեկան շրջանառությունը չի անցնում 5 միլիոն դրամը։ Վաճառում են մազակալներ եւ այլ մանրապրանքներ, որոնց համար ասում է չեմ կարող ունենալ բոլոր անհրաժեշտ թղթերը եւ հնարավոր է ստիպված լինեմ փակվել։ Փոքր բիզնեսով զբաղվողների միության նախագահ Ստեփան Ասլանյանն ավելացնում է, եթե անգամ շրջանառության 1% հարկն էլ վերացնեն, միևնույնն է, փոքր բիզնեսը չի կարող գոյատևել պարտադիր փաստաթղթավորման պահանջի պարագայում։ Եթե 0% է, մարդուն թվում է, թե մի հարկ ազատում ենք, չէ՞ մենք փաստաթուղթ ունեցի, հարկից ազատվի, բայց այս մարդը հասկանում է, որ ինքը ընդամենը մրջուն է, չի կարող վերցնել համապատասխան փաստաթուղթ։ Մինչև փետրվար փաստաթղթավորման պահանջը հետաձգելը փոքրումիջին ձեռներեցները համարում են ժամանակավոր լուծում եւ ասում են կրկին փողոց են դուրս գալու։ Մեր բողոքի ակցիաները չեն դադարելու մինչև այն պահը, որ մինչև այդ օրենքը հստակ, ուրեմն տեսանկյուններով հստակ այդ կարգավորված չմտնի դաշտ։ Մեր ամբողջ խնդիրը հացի խնդիրն է, օրվա հացի խնդիրն է։ Մեր պայքարը այսօր օրվա հացի խնդիրն է, ուրիշ խնդիր չի։ Կառավարության սոցիալական բյուջեին հավատաց միայն հանրապետականը։ Խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը փորձեց համոզել ոչ իշխանական ուժերին 2015-ին մշակված փաստաթղթով կբարելավի ժողովրդի սոցիալական վիճակը, կնվազի աղքատությունը, գործազրկությունն ու արտագաղթը, կկրճատվի ստվերը, Հայաստանն ավելի անվտանգ կդառնա, բայց ապարդյուն։ Պարգավաճ Հայաստանը, Հայազգային կոնգրեսը, ժառանգությունը, դաշնակցությունն ու օրինաց երկիրը դեմ կքվյարկեն բյուջեի նախագծին։ Հանրապետական խմբակցությունը 2015 թվականի բյուջեին քվեարկելու է կողմ եւ կոչ է անում իր բոլոր գործընկերներին ավելի սթալ մտածել այդ առումով։ Դաշնակցությունից Արծվիկ Մինասյանն ասաց, տնտեսության անկման պայմաններում կառավարությունը նստած թռչնակ է նկարում։ Ներողություն, բայց սոցիալական քաղաքականությունը, որ վարվում է, դա ոչ միայն կապ չունի սոցիալական պետության հիմնարար սկզբունքների հետ, այլ նաև պարոն Բագրատյանը այստեղ չի, բայց ոչ թե ամենավատ սոցիալիստից, անգամ լիբերալիզմի հետ կապ չունի, սա անարխիզմ է։ Հակից Արամ Մանուկյանը մի շարք ճորոմաբանություններ էր տեսել բյուջեի նախագծում, Լևոն Զուրաբյանն էլ եզրակացրել էր, գործ ունենք ժամանակավոր կառավարության հետ։ Միայն ժամանակավոր կառավարությունը կարող է ներկայացնել բյուջեի փաստաթուղթ, որն առանց զարգացման միջոցառումների ավելացնում է սոցիալական վճարները, հույս ունենալով դրանով զսպել սոցիալական բունտը և օրվա ընթացիկ հարցերը լուծել երկրի ապագայի հաշվին։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբիկ Հակոբյանն առաջարկեց կառավարությանը. Եղեք ռոմանտիկ, տվեք հրաժարական։ Վարչապետին գուզենայի նայել իր աչքերին նորացել, բայց ցավոք վստահ չի։ Վստահ եմ, որ օրը երկու անգամ մտքովացնում է հրաժարական։ Ազգային ժողովի հանրապետական փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը արտահերթ ելույթով ամբիոնիներ մոտեցել ընդդիմախոսներին հակադարձելու համար։ Եմ մենք ուշտ ենք այդ ռոմանտիզմից։ Ասաց, միայն քննադատել գիտեն այն, ինչ հանրապետականն առաջարկներ էր ակնկալում։ Բացի նոր կանգնում եք ասպետ, սա չկա, սա չկա, սա չկա, սա չկա, իմ 5 տարեկան տղան էլ կասի, պապա ջան, սա չկա, սա չկա, սա չկա, լուծում պետք է տանք։ Նիկոլ Փաշինյանին հետաքրքրում էր, ինչու է միլիոնատեր Գագիկ Խաչատրյանն աշխատում կառավարությունում որպես ֆինանսների նախարար, իր անձնական շահի թե ժողովրդի համար։ Դուք ձեր կառավարության ղեկավարը, այլ անդամներ, որոնց մասին խոսել եմ, ըստ էության ի՞նչ եք անում, կառավարության կաբինետներում նստած ափաշքարա միլիոններ եք աշխատում, դուք ուրիշ որևէ բանով զբաղված չեք, հետո էլ ասում եք մենք համվելու խասած չունենք, կներեք, իսկ սա կսխալվենք, եթե ես ամեն ինչը ձեր արածը անվանենք ուղղակի կոռուպցիոն ստրիպտիզ, որ դուք ցույց եք տալիս ժողովրդի աչքի առաջ։ Եվ ուզում եմ ասել, պարոնայք, որ ժողովուրդը այդ ձեր ստրիպտիզից ահագին գրգռված է, ու եթե առաջիկայում դուք չվերանայեք ձեր հարաբերությունները Հայաստանի Հանրապետության
ու նրա ժողովրդի հետ, հավատացեք, վաղ թե ուշ ստիպված եք լինելու համվել։ Փաշինյանը անդրադարձավ նաև Բարգավաճ Հայաստանի մի քանի պատգամավորների հնչեցրած տեսակետին, թե այս կառավարությունը նախորդից ծանր ժառանգություն է ստացել։ Բարգավաճ Հայաստանի գործընկերները թող իրենց մասին մտածեն, ոչ թե Հովիկ Աբրահամյանի, հայտարարեց Փաշինյանը։ Ես չեմ հասկանում, կարող է երկու շաբաթից էլ ասենք, Սերժ Սարգսյանը ծանր ժառանգություն է ստացել, այդ Տիգրան Սարգսյանը խաբեց Սերժ Սարգսյանին, երկիրը հասցրեց սենց ծանր իրավիճակում։ Անդիմություն Այսինքն դուք որ ասում եք, որ այս փուլում, երբ որ մենք բոլորս լծված ենք համակարգային փոփոխություն անելու, պրոբլեմները լուծելու, չեմ գտնում ճիշտ, որ դուք ձեր առաջ առաջադրանք եք դրել, կամ էլ ձեր առաջ են դրել այդ առաջադրանքը, որպեսզի մենք կարողանանք հարվածենք եւ փոշիացնենք այդ բարեփոխում անելու միջավայրը զուլալ դարձնելու այս գործընթացի վրա։ Դա կոռեկտ չեմ համարում մեղմ ասած։ Մենք պետք է գնանք կոնսենսուսի ճանապարհով։ Եվ այդ կոնսենսուսի ճանապարհին մենք որևէ բան չենք բացառում, չկա մշտական ճշնամիներ, չկա մշտական բարեկամներ։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք եւ ընդհանուր շահեր ունենք։ Բյուջեի նախագծի քվեարկությունը տեղի կունենա առաջիկա օրերին։ Քննարկումներն ավարտվեցին, դրանք հիմնականում կիսադատարկ դահլիճում ընթացան։ Արգելի Մարտաշատ դահլիճ, արգելի կառավարություն, արգելի խորհրդարան, Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքերզեիթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 092 094 98 88 14 հեռախոսահամարներով։